Այս իմաստով Իրան-Իսրայել սաստկացող հակամարտության ֆոնին Հայաստանի համար ռազմավարական նշանակություն է ձեռք բերում Թուրքիայի հետ հարաբերությունների քաղաքականությունը։ Թուրքիայի ծավալապաշտական նկրտումները եւ տարածաշրջանային հավակնությունները իհարկե շարունակում են անվտանգային սպառնալիք հանդիսանալ Հայաստանի համար, ինչը հաստատվում է նաեւ ինչպես հայաստանյան, այնպես էլ միջազգային վերլուծություններով։ Թուրքիայի ռեսուրսային գերակայությունը զուգորդված Հայաստանի սահմանափակ ներուժով անհնար է դարձնում անվտանգության ապահովումը միայն սեփական ուժերով։ Այս պայմաններում Հայաստանը կանգնած է ռազմավարական մարտահրավերների առաջ, որոնք պահանջում են հզոր գործընկերների ներգրավում։ Խնդրահարույց է Հայաստանի ավանդական, այսպես կոչված, գործընկեր Ռուսաստանի վրա Թուրքիայի ազդեցությունը, ինչը ստեղծում է ռազմավարական երկընտրանք։ Հայաստանը կամ պետք է դիվերսիֆիկացնի իր գործընկերությունները, փնտրելով այնպիսի դաշնակիցներ, որոնք ազատ են Թուրքիայի ճնշումից, կամ ձգտի կառուցել կառավարելի հարաբերություններ Թուրքիայի հետ, նվազեցնելու կախվածությունը միայն մեկ գործընկերոջից։ Ցավոք, հաճախ հնչում են միակողմանի մոտեցումներ, որոնք կամ բացառում են Թուրքիայի հետ երկխոսությունը, առանց այլընտրանք առաջարկելու, կամ անտեսում են ռուս-թուրքական փոխհարաբերությունների բարդությունները։ Նման մոտեցումները կարող են ունենալ ծանր հետևանքներ։ Հայաստանի ռազմավարական առաջնահերթությունը պետք է լինի ճկուն եւ բազմակողմ արտաքին քաղաքականություն վարելը, որը կամրապնդի նոր գործընկերություններ, կապահովի տարածաշրջանային հավասարակշռություն եւ կպաշտպանի Հայաստանի շահերը։ Իրան-Իսրայել լարվածության այս օրերի համատեքստում, երբ տարածաշրջանային անկայունությունը սպառնում է ընդլայնվել, Հայաստանը պետք է գործի վճռականորեն, օգտագործելով դիվանագիտական ճկունություն եւ միջազգային աջակցություն, ապահովելու իր անվտանգությունն ու կայունությունը։